Սարկսյանը նոյեմբերին տեղի ունեցավ Սարկսյան-Ալիև հանդիպումը ավելի բարձր մակարդակով եւ Մինսկի խմբի ամանողախոգաների եւ այդ երկրների արտգորձ նախարարների մասնակցությամբ եւ պայմանավորվածություն կարծես ձեռք բերվեց հետաքննող մեխանիզմների ներդրման հետ կապված, եթե հաշվի առնենք, որ սա մասշտաբս եղել է Մինսկի խմբի արևմտյան համանախագահների առաջարկը։ Եվ ընդհանրապես այս հանդիպումը կարծես հենց նրանց առաջարկությամբ եւ նրանց միջնորդավորմացությամբ եղավ։ Դուք ինչ որ çapով դերերի նվազեցում Ռուսաստանի մասով տեսնում եք հակամարտության կառկավորման հարցում եւ ի վերջո այդ հետակնող մեխանիզմները եական ազդեցություն կոնֆլիկտի կառկավորման հարցում կարող են ունենալ թե ոչ, եթե ի վերջնական տարբերակում իհարկե ներդրվեն։ Իսկ սկզբանե ուզում եմ ասել, որ Ես կսկսում եմ եւ մշտապես այդ ցարտիկին եմ ըղել Արցախի նախագահ Բակո Սահակյանի մտեցումը որ Ա, ամենավատ բանակցությունն անգամ շատ ավելի դերադասելի է քան պատերազմը եւ այս առումով ողջունելու էր Վեննայի բանակցությունները այս բանակցությունների արդյունքները բազմիցս քննարկվել են դրանց դրական եւ բացասական առումներով եւ, և շփման գծի Ա, ամբողջ տարածքով մեկ վերահսկողությունն ապահովելու մեխանիզմներ դնելը មាន շանա կարևությամբ երկրների Եվրոպայի եւ Միացյալ Նահանգների առաջարկություններ։ Այս բանակցությունները եւ դրանից առաջ գործընթացները մեզ հայերիս շատ լավ հնարավորություն են տալի տալիս գնահատելու համար հետեւություններ անելու համար, ովքեր են մեր բարեկամները եւ ովքեր ինք են օգում ես տարածաշրջանում։ Իհարկե մեզ շատ-շատ ձեռնադոյ շատ է, որ շփման ամբողջ գիծը վերահսկվի։ Ա վերահսկվելու պարագայում ակնհայտ կդառնա ով է նախահարցակ, ով է սկսում եւ պատահական չի, որ Ադրբեջանն է դեմ դրան, եւ պատահական չի, որ դրան դեմ են հայ ռուսաստանը, որովհետեւ ինքը իր քաղաքական գործնալությունը հենց ծավալում է նման բաների հիման վրա։ Որ դա չանցավ որպես տարբերակ եւ նույնիսկ ադրբեջանական կողմը պնդում է որ չի ելքնարկվել, դա հարցի այլ կողմն է եւ ես թերեւ նայել եմ պետք է պետ, թե ինչի չանցավ եւ ովքեր էին դեմ, այստեղից էլ հետեւություններ անել։ Ական հայտը մի բանում է, որ Եվրոպան եւ միացյալ նահանգները մշտապես կողմնակից են խտրի խաղաղ լուծման տարածաշրջանային խաղաղության եւ այդ խաղաղությունից օգտվելով տնտեսական, քաղաքական, համագործակցության եւ նաեւ իրենց այդ տարածաշրջանում ներկայացած ներկայացվածության խնդիր լուծելու։ Միանշանակ հակառակ պատկերն է Ռուսաստանի Փարագայը այս պա, հանդիպման ընթացքում ձեռք է բերվել պայմանավորվածություն կարծես նաև հետագա հանդիպման ընթա, համար հունիսին տեղի ունենալիք ըստ ինչ ակնկալիք կարող ունենալ, են ունենալ հաշվառնելով այն գործողությունները որտեղ ունեցան եւ մանավանդ որ այս օրերին շատ են հնչում տեսակետներ որ դիվանագիտական այս հանդիպումները ընդհանրապես անարժունավետ են եւ կոնֆլիկտը ամեն դեպքում ռազմական ճանապարհով ունի կարգավորման հնարավորություն նման հանդիպումներով երբ մանավանդ նախորդ հանդիպման ընթացքում նրանք հանդիպում այս առման ընդ ձին ողջում նորից մենք ակնկալիքներ եական փոփոխություններ կարող ենք ստանալ ռազմական ճանապարհով հայաստանի հանրապետությունը փարկոպատիվ մերազատամարտիկների բանակի ստեղծողների բանակի զինվորներին ովքեր 90 94 թվականներին ձեր կերեցին են հնարավորությունները, որոնք մենք այսօր ունենք եւ ռազմական ճանապարհով եւ նաեւ այս երրորդիա պատերազմի ժամանակ փարգոパտիվ մեր երիտասարդ զինվորականներին, որոնք արժանապատիվ <body>ցին մեր երկրի ու մեր պատիվն ու արժանապատվությունը ինչ ձերբերելու էր, ձերբերել են։ եւ իրենք իրենց գործը արել են շատ լավ ինչք մենք ունենք կայացած կառույցներ որպես պետություն դժբախտաբար նույնը չեմ կարող ասել բանկային գործընթացի մասով եւ բանկային գործընթացում հայ արտաքին քաղաքական ներուժը պոտենցիալը շատ քիչ հաջողություններ է ունեցել միակ հաջողությունը կարծեմ 94 թվականին էր եւ միացյալ նահանգներ ընդունեցին 907 որոշում եւ ադրբեջանին ճանաչեց ագրեսոր եւ որոշեց, որոշեց որ Ղարաբաղին աջակցելու է Դրանից հետո ովև է արտաքին քաղաքական, ովև է ձեր կերում, այդ խնդրում մենք չենք ունեցել։ Եթե մենք ուզում ենք հիմա այտարումով ձեր կերումներ ունենալ եւ մեխը դնում ենք Ղարաբաղի բանակցային գումարն առնալու վրա, մենք պիտի ուրեմն ունենանք Ադրբեջանիից ավելի հզոր տնտեսություն եւ ռազմաքաղաքական բալանսը շուտագ մերօք որտեվ պատկերացրեք, եթե 94 թվականին այդ բալանսը մեր օկտիներ եւ Ադրբեջանի ինքներ խաղության գαλλིས་ եւ համաձայն էր որ Ղարաբաղը անկախ հաստատուց ծտորագրի խաղության կողքելու առումով այդ ժամանակ արթական քաղաքական այդ ընդհատեքստում մենք չհասանք նրան, որ Մինսկի խնդրում ներգրավեր Ղարաբաղն ու Ադրբեջանը, իսկ Հայաստանն ու Թուրքիան պայքարային Մինսկի խմբի շրջանակներում երանախագահողների մեջ մտնելու, այսով երբ որ Հայաստանի ռազմական պոտենցիալը, ասենք, Ադրբեջանի հավասար է, ամենայն դեպս ավելի ինչի հստակ, իսկ տնտեսական առումով, բյուջեով եւ այլ պարամետրերով մենք անհամապատ ավելի հետ ենք նոման խնդիր դնելը, նոման պահանջ դնելը, բացի տակտիկականից եւ լուրջ մակարդակներով նույնիսկ անթույլատրելի եմ համարում, որտեւ ան իրաթեսական է դա։ Եթե ուզում ենք դա իրաթեսական դառնա, մենք պիտի փոխենք այդ ռազմակառական բալանսը։ Հիմա ինչ վերաբերվում է ձեր հարցի բուն, խնդրին ինչ սպասելիքներ ունենք։ Նորից եմ ասում, որ բանակցությունների գնալ պետք է եւ այդ բանակցություններին մասնակցել պետք է։ Բանակցություններից բանակցություններում լուրջ խնդիրներ է դնել պետք։ Եթե մենք ուզում ենք, որ սահմաններում չկրակեն, եթե մենք ուզում ենք, որ խնդիրը լուծվի բանակցային ճանապարհով, ապա բանակցություններում պիտի քննարկվի կոնկրետ խնդրի լուծման տարբերակները։ Ոչ թե բանակցությունները լինեն՝ ուղղակի ինչ անենք, որ սահմաններին չկրակեն, ամենա լավ միջոցը սահմաններին չկրակելու խնդրի լուծման քննարկումն է են տարբերակում, եթե երկու երկրների ղեկավարները պատկերացնում են, որ խնդիրը բանակցային ճանապարհով լուսման ենթացքում է եւ նախագահները ինչ որ ելքեր ենք, են գտնում, այդ պարագայում սահմաններին կրակել, ուղակի մարտս սանել եւ անհետեթ է դառնում եւ կարծում եմ, որ պիտի կամած կամած խնդիրը ուղղվի, ուղղորդվի այս ուղության վրա բայց որըսի այդ ուղությամբ ճիշտ քայլեր արվի, որը անկալելի լինի միջազգային համդրության համար նաև, մենք պիտքի պետք է հետեւություններ արած լինենք եւ այս քարորյա ապատերազմը նայեմ ցելադրած, որ մենք մեր շահերի հետ համընկնող եւ մեր շահերին հակադրվող քաղաքական վեկտորներով կարողանանք ճիշտ մանիով շել։ Ակնհայտ է, որ այս ապատերազմը տեղի ունեցավ ռուսաստանի իմացությամբ եւ թույլտվությամբ մենք պիտի նայենք թե այս պարագայում մեր ռուսաստանի շահերը ինչ վեկտորներում են գտնվում շատ པարզ երևում է որ ռուսաստանը լուրջ տնտեսական խնդիրներ ունի պատժամիջոցներից ելնելով եւ իր տնտեսության համար մահացու վտանգի է սปรնում եթե իրանական, ադրբեջանական եւ թուրքմանական գազը մտնեն եվրոպական շուկաներ, իջեցնելով գազի գինը եւ նաեւ թույլատնելով իր քաղաքական լծակները մասնավորապես խողովակաշարի վրա փակելու ու բացելու ազդեցություն ունենալը, եթե հիշում եք Ուկրաինայի պարագայում ինչ շանտաժներ էր Ռուսաստանը եվրոպաի վրա բանեցնում եւ այդ աշխատ մեր։ Հիմա եթե ալտերնատիվ գազամուղը լինի, ինքը կզրկվի դրանից, իսկ իր տնտեսցյան այսօրվա իրավիճակում, այդ ին համար սոսկալիվը տանգավոր է։ Այսինքն ինքը փորձում է լուծել այս խնդիրը, որ առաջিকা ժամկետներում ամենայն դեպս էս տարածաշրջանի էներգա էներգետիկ ռեսուրսները Չօկտագորտսի համաշխարհային առնդրությունը առավել եւս դուրս չգա եվրոպական շուկաներ։ Երկրորդ խնդիրը, որը ուզում է լուծել Ռուսաստանը, դա այս տարածաշրջանում լավելի տեղավորվելն է, այսինքն՝ խղղարների անվանտակ, սեփական զորքերը այս տարածաշրջանում, այո, այս տարածաշրջանում տեղակայելը։ Եվ երրորդ խնդիրը, ինչ ինքը ուզում է լուծել, ինքը ուզում է, որ էներգետիկ ռեսուրսներով հարուս Ադրբեջանին, Պոկի ուղակի բրիտանական ազդեցությունից եւ մցնի եվրասիական տնտեսական գոտու մեջ, նայեւ դրանով Թուրքիայի հետ որոշակի խնդիրները լուծելու։ Եվ այդ առումով ինքը մտածել էր այս օպերացիան, որը շատ վտանգավոր օպերացիա էր իր համար։ Ինք հասկանում էր, որ ինչ որ պահից կարող է Ադրբեջանին անգամ չկարողանա կանգնեցնել, եւ դա էր պատճառը, բացատրեմ շատ Ռուսամետ քաղաքական կամ քաղաքագիտական վերլուծություններ անողների, որ իրենց հենց այդ օրերին սահմանին զինվորական ռազմավարություններ սկսեցին անել։ Որ եթե փորձեք անցնել թույլատրելի սահմանը, մենք կմտնենք։ դրա հակառակ պատասխանն էլ ելավ։ Եթե օրերով նայեք, այդ օրերին հենց անմիջապես Թուրքիան Նախիջևանում սկսեց։ Զորքեր տեղակայել, այսինքն եթե դու փորձես նման բանի, մենք էլ էստեղից կան։ Այսինքն իրենք գնացին ռիսկային լարման, եւ նպատակը մեկն է՝ որ այդ տարածաշրջան մտնելով ադրբեջանի օժանդակելով ադրբեջանը 1-2 քաղաք գրավի, որից հետո հավանաբար Հայաստանի ղեկավարը նախագահը կդիմի իրենց օժանդակության, գիտեք, ռուսաստանի համար նաև կորցանար արա որ Հայաստանը խայտարակ բարդություն ունենա։ Այս տարածաշրջանում ուզում ենք մենք թե չենք ուզում կամ որ տեսակետից էլ որ նայես, միա երկիրը Հայաստանն է, որտեղ Ռուսաստանը ներկայացած ներկայացված է ռազմական բազայով։ Ու եթե այդ տարածքը, որում ինքը ռազմական բազա ունի, այդ երկիրը խայտարակ պարտություն է կրում, այդ նայվ իր պարտություններ, հետեւաբար 1-2 քաղաքից հետո ինքը իրենք պիտի պարտադրեն որ հայաստանի իշխանությունները դիմեին, հայաստանի իշխանությունները դիմելուց հետո էլ իրենք որպես խաղարար պիտի մտնեին ու կանգնեին այդ շրջանում։ Եվ այդ մասին արտհնարկես նաև Սերս Սարկիսյանը։ Bloomberg-ին տված իր հարցազրույցում ասաց, որ որևէ երկիր պիտի դիմեր խաղաղալների համար, որ իրենք եթե չեն դիմել, ուրեմն դրա այդ այդ ուղակի լսես նոմեր։ Եվ երրորդ խնդիրը, որը իրենք ուզում էին լուծել, դա Ադրբեջանի և եվրասիական միության ամཐամ դառնալներ եւ այդ արումով իրենք պատրաստել էին հայտարարություններ Ղազախստանի եւ Բելարուսի կողմից որոնց դեր պատերազմի երկրորդ օրվա այդ հայտարարությունները որոնք տեղյակել չեն որ Ադրբեջանը խաղակներ չի գravel այդ հայտարարությունները այդ ենթատեքստում էին այսինքն Ղազախստանն ու Բելարուսիան ասում էին որ գիտեք ինչ գիտես ինչ Ադրբեջան դու ինչ խնդիր ունես էլի դու մտի եվրասիական միություն դու ավելի շատ մեր բարեկամն ես ու մենք էստեղ ավելի ուժեղ կլնենք այնպես որ ովևէ խնդիր չունես այսինքն սա հստակ եվրասիական միության եւ ռուսաստանի կողմից մշակված գործընթաց էր որը կիրառվում էր հայաստանի դեպի եւ որը իրականություն չտարցավ մեր ցամանի կազմած զինվորների նրանց այդ խրամատում գտնվող սպաների արիական ազնանացողության եւ կյանքի գնով ու փարկու պատիվ իրենց Վան Սարգսյան նշեցիք, որ Ռուսաստանի թույլտվությամբ հրադադարի պայմանավորվածության մասին, եթե խոսենք, դեսեք Ձեր Սարգսյանը հայտարարում է, որ մենք պաշտոնական տվյալներով 800 հեկտար հողատարածք ենք կորցրել, եւ այս հայտարարության ընդիմախոսներն այր փորձակետներն նշում են, որ մեր զինվորները պատրաստ են եղել այդ տարածքները հետ նվաճել, երբ եղել է արդեն հրադադարի պայմանավորվածությունը Մոսկվայում, այսինքն հենց Մոսկվան է նրանց կարծիքով, հա, կանգնեցրել հետ վերո դիրքերը, իչքան նովեք կիսում եմ տեսակետը եւ այն, որ սա մեր համար ռազմավարական եւ մարտավարական նշանակություն ունի եւ որ մեր զինվորների կյանքը ճարժան այդ տարածքները հետ վերելուն Ժիրար Սեփիլյանն նշում եւ արդեն նախապատրաստական աշխատանքներ են տանում որպէսի փորձեն հետ վերել այդ տարածքները նախ ասեմ որ շատ բնական եմ համարում որ Հայաստանը պիտի լինեն քաղաքական ուժեր, անհատներ որոնք պիտի խոսեն այդ ուղությամբ, որոնք պիտի բարձրաձայնեն, որոնք պիտի վրշականություն ցույց տան հետ բերելու, այն ինչ որ խոսվում է, խոսվում է ոչ միայն Հայաստանի հանրության համար, դա դրան հետևում է նաև միջազգային հանրությունը, դրան հետևում է նաև Ադրբեջանը եւ նման տեսակետներ ասելը այդ ենթատեքստի մեջ ես դրական եմ նայում։ Ինչ վերաբերվում է իմ մտածմանը, ես գտնում եմ, որ իշխանությունները հետևություններ անելու լուրջ խնդիր ունեն, եւ տեսնում եմ, որ իրենք այդ հետեւությունները չեն անում։ Սա է ամենատխուրը, որովհետեւ հետեւության իմաստը նրանում է, որ դու պիտի հստակ գնահատես, ինչու դա տեղի ունեցավ, ինչու տեղի ունեցավ այդ կորուստները, ի՞նչ անես, որ նման կորուստներ այլևս չունենան եւ ի՞նչ անես, որ խնդիրը լուծվի։ Մեր դերն է խնդիրը 88-89 թվականից սկսած Ղարաբաղի անկախությունն է եւ նրա միացումը Հայաստանին։ Մենք այս գլխավոր խնդրի ուղղությամբ պիտի շարժվենք, իսկ այս մնացած օժանդակ խնդիրները, որոնք երբեմն ուժեղացնում, երբեմն թուլացնում են ե, ու կյանքի գներ արժեն, այս բաներից պիտի պետք է հետևություններ անենք։ Մենք պիտի նայենք, թե ինչպես եղավ, որ այս պատերազմը դադարեց ոչ թե նրանով որ ռուսաստանը դադարեցրեց, որովհետև իհարկե կա այդ մտոչումը, իհարկե Ձեր հարցի այդ մասն էլ կիսում եմ եւ այդ առումով տեսակետ ասել եմ։ Այո, ինչու հենց որ մենք անցնում էինք հակահարցակման այդ ժամանակ ռուսաստանը դադարեցրեց, որովհետև այդ երկիր խաղ ամբողջությամբ էր արդեն խփանվում ադրբեջան օպերացիան վերջնականապես վերջանում էր ռուսաստանի ադրբեջան օպերացիան, բայց կա նաեւ երկրորդ հանգամանք։ Արեք նայեք, ինչ տեղի ունեցավ այդ օրերում արևմուտքում եւ եվրոպայում։ Մասնավորապես Միացյալ Նահանգներում Միացյալ Նահանգների երկու սենատորներ սկսեցին ստորագրահավաք Ղարաբաղի անկախության ճանաչման։ Եվ արևմուտքի 4 նահանգներ միանգամից ճանաչեցին Ղարաբաղի անկախությունը։ Սա հստակ մի բան է նշանակում, որ արևմուտքը Հասկանալով ռուսական իմպերիալիստական մկրտումները, այս տարածաշրջանում տեղavorվելու այդ ցանկությունը, Ռուսաստանին հասկացրեց, որ եթե դուք գնաք քայլերի նման լուսման եւ խաղաղապատներ պարտադրեք տեղակայելու, անկախ Հայաստանի մոտեցումներից, մեենք դնելու ենք Ուղարաբաղը, Կոսովոյի տարբերակով ճանաչելու ենք։ Բարեբախտաբար այս անգամ իշխանությունները այդ խաղը ամրնեցին ու իրենք էլ ասեցին, կճանաչենք ու համագործակցության խնդիր ենք դնում։ Այո, ուրիշ բարեբախտաբարել կա, որը բարեբախտաբար օգուտ էր, բայց չեմ կարծում, որ հետևությունն իշխանություններին։ Ես վստահ եմ, որ Լավրովը շատ դժգոհ գնաց Հայաստանից։ Ինչու դժգոհ գնաց, որտեվ Լավրովն եկել էր այլ նկարտումներով ու այլ ծրագրերով ու այստեղ մերժվեց։ Այո, այո, այս հստակ Լավրովի հստակ առաջարկները մերժվեց մերժվեցին ինչու? Որովհետեւ գործող իշխանությունը մասնավորապես Սերսարսկյանը հասկացավ, որ եթե ինքը դիմեր խաղապահների համար ու 1-2 խաղակ հաննելուց հետո էլ խաղարարները կանգնեին, ինքը այլ չէր կարող մնալ Հայաստանի Հանրապետության նախագահ, իրեն որպես տարածքներ հանզողի, որպես թույլիկի Ռուսաստանն արդեն ծախել է եւ Ռուսաստանն ունի իր տրոյական զինը ում বেরելու է նրա փոխարեն, ում աճեցնում է, ում համար հող է նախապատրաստում, ում համար կուսակցություններ ուndash Սերսարքյան շատ լավ գիտի, չէ, ռուսական ազդեցության կուսակցությունները որոնք է, որոնց ինքը կպչելու, որոնց պահում են հնդկական Սուրբկովի նման, որոնց ինքը կպնելու ովևէ հնարավորություն ունի, ու մենակ ծայրահեղ իրավիճակներում են, որ դուրս է գալիս, ու ասում եք, ասեմ ձեր անունները։ Ինք ազգային անվտանգությունը ունի աշխատել։ Այդ բաները շատ լավ գիտի։ Շատ լավ տեսնում է թե ինչ է անում Ռուսաստանը Հայաստանի ներքաղաղական դաշտում ռուսական անհատներ բերելով այդ յենթատեքստաճեցնելով։ Եվ այս պարագաներում սա հասկանալով ինք հասկացավ, որ այն ինչ որ Լավրովն առաջարկում է Ոչ միայն Հայաստանի իր ոչնչացման կողմն է եւ դրա համար դեմ իղալ։ Այսինքն ինքը պաշտպանեց Իրանը իր պաշտոնը, դրանով իսկ պաշտպանելով նաեւ առաջին անգամ Հայաստանի որպես պետության շահը գերագնահատելով ռուսական շահից։ Էստեղ է ամբողջ խնդիրը։ Ես համոզված եմ, որ եթե միացյալ նահանգների այդ դասընթացները չսկսէր, 5-րդ օրը Ռուսաստանը չէր կանգնեցնելու այդ դգտեվեր 10 օր, 15 օր, 20 օր, բայց միևնույն է, հասնելու էին նրան, որ հայաստանի իշխանությունները դիմեին։ Շատ հստակ տրամաբանություն կա այդ ամենի ճում։ Տեսեք Ադրբեջանը օրինակի համար եմ ասում, գրակում էր հրանոթով 100 արկ, Հայաստանը գրակում էր 20, ինչու՞ 20։ Ինչու մենք ասենք, այդ դեպքում 1-ին 20 հարաբերությամ չէին գրակում։ Այստեղ հետեւություններ անելու թվաբանության խնդիր կա, որը երևում է։ Եվ այդ թվաբանությունը Ռուսաստանը շատ լավ գիտեր։ Եվ դրա համար էտ 200 միլիոնի զինամթերք աշանում է, առեսորելու աշանում է, հազարوںի մահանաներ են բռնում։ Մդ բարձ ու ակնհայտ է։ Պոնս Սարգսյան, մեր իշխանությունները հետևություններ արել են այս օրերից հարցս կոնկրետ սպաստոնակություներին է վերաբերում հսկզբնապաշտպանության նախարարությունում պաշտոնանկություններ եղան երեք երեք անհայտնի դարձավ նաև սպառազինության հատկացված պաշտոնանկությունների մասին մի դեպքում պաշտոնական դիրքի չարաշահում ուրճացված գների ներկայացում այս ամենը կես կայլ դեպի իշխանություններից թափتصում դեպի իրավիճակի վերանայում կարող ենք համարել թե պարզապես իմիտացիաներ են ստեղծելու ֆոն ստեղծելու որisկապես գործի արվում վերանայումներ են արվում Գիտեք, կոռուպցիայի դեմ պայքարը ոչ միայն Հայաստանի աշխարհի համար 1 ճարիքներից է։ Եվ շատ երկրներ էլ ճանապարհն անցել են։ Մենք շատ հեռու կարող ենք չգնանք մեր։ Հարեւան Վրաստան այդ ճանապարհը շատ կարճ ժամանակում անցավ։ Այդ կոռուպցիայի դեմ պայքարը ինքը ամբողջական համալիր ծրագիր է, որը պիտի մշակվի։ Ասեմ ձեզ, որ նույնիսկ Քարամիա իր վարչապետության շրջանում իմ եղբայր Վազգենը ի թիմով այդպեսի ահրելի մեծ աշխատանքի արել։ Մասնակցելով նաև միջազգային բազմաթիվ գիտաժողովների ու սեմինարների ներկայացիչներ ուղարկելու, նման ծրագիր ստեղծելու։ Այստեղ որով է ծրագիր չեն ստեղծել։ Այդ ծրագիրը համալիր ծրագիրը չեն առաջարկել։ Այդ համալիր ծրագիրը չի ներկայացրել երկրի առաջին դեմքը կամ գонеվարճապետը, ու ինչ որ պտահական մի գայիչնիկ բռնելով, մի համալսանի ռեկտոր կամ դասախոս բռնելով կամ գնդապետից գեներալի անցնելով, քտրիեությունը չի փոխվում։ Հայաստանում իմ կարծիքով կոռուպցիա չկա։ Հայաստանի կոռուպցիան ակնհայտ է, հայտնի է։ Իշխանությունները գիտեն, թե իրեն շրջապատում եղած մարդիկ ով ինչի հնարավորություն եւ ինչ անելու թույլատրություն ունեն։ <OK> Եթե իրենց ធူլիատրացի սահմանում է այդ մարդը կոռումբացված։ Այդ կոռուպցիա չի։ Դրա դեմ պայքար չկա։ Եթե այդ մարդը այդ ធူլիատրացի սահմանից անցնում է, գողքից լինում են մարդիկ, որոնք գալի չարախոսում են, վատաբանում են, որովհետև այդ պաշտոնի վրա աչք ունեն կամ իրենց երեխանը մեծացել պիտի այդ պաշտոնին դառնա։ Ստուգում են ու տեսնում են այդ մարդը իրենց խապել է։ իրենց ធူլիատրված կոռուպցիայի սահմանն անցել է эտ մարդկանց ձերփականում են այսինքն այսօր իրենց թույլատրելի կոռուպցիայից դուս գտնվող կոռումպացված վաստների գործընթացը տեղի ունենում ու սա գնահատելը մանհետեմ համարում հասկանում եք անիմաստ է սա այդ պիտի համալիր մոտեցումը լինի ու այդ համալիր մոտեցումն է մոտեցումը պիտի սկսի ընտրություններից պիտի երկրի իշխանությունը կոռումպացված ճանապարով չգա իշխանության եթե երկրի իշխանությունը փող է բաժանում Իսկ Ռաստանում ակնհայտ ողբաշանեցին իշխանության գալու համար ու իշխանությունը խրախուսում է դրանց կոռուպցիայի դեմ պայքարը զրոյական արդյունք ունի։ Եթե երկրի դատական համակարգը զանգերով է, ո՞ստեղ արդեն խոսելը դատական համակարգի մասին անհետ է։ Եթե երկրում խոսում են մոնոպոլտենտեսության մասին, տնտեսության ազատականացման մասին, ինչը համանadrության պամբրա գրված է ու Մոնոպոլիաների դեմ պայքարի շրջանակում որոշում են մոնոպոլիան օրինականացնել։ Գիտեք, այս այս ոչ միայն հետևություն չեն անում, այս շիղտը մինչ են անում։ Այսինքն վարչապետի հայտարարությունից նաև մի քանի օր անց եղավ այդ որոշումը մոնոպոլիան օրինականացնելու հետ կապված Հովիկ Աբրամյանի այդ հայտարարությունը կոռուպցիայի դեմ պայքարի եւ դրան հաջորդող այդ մեխանիզմների կրճատումը եւ այլն եւս արժանահավատ չեն թվում, կարող ենք այդպես ասել։ Ոժմեն արժանահավատ չեն, անլուրջ են, ցիծաղելի են։ Ա դրան երևի իրենց տանն էլ չեն հավատում, որովհետեւ ամեն ամսավերջին իրենց տան այդ եկամուտը տեսնում են, թե ինչ են վերցնում, որ սեյֆում դնեն կամ ուր ուղարկեն։ Այդ ընտանիքները առաջին հերթին իրենց տաներੋਂ պիտի տեսնեն, որտեւ այդ փողերը մեր տաները չի գալիս, իրենց մոտ է գնում։ Ինչ է նշանակում մեխանաների կրճատումը։ Այդ համակարգի ու բարեն սովորել օպտիմիզացիա Այդ օպտիմիզացիան դրա կան է, թե բացասական է։ Այդ օպտիմիզացիայի արդյունքում ի՞նչ դրական երևույթներ կունենան, ի՞նչ բացաս։ Որևէ մեկը այդպեսի թվեր ներկայացրել է։, է Այդ 700-ը ի՞նչ է անելու։ Մահուդի գործարանում է աշխատելու, ասֆալտ է անելու, թե դե Ռուսաստան է գնալու, ի՞նչ է անելու։ Նստելու է սոցապապահովության վրա, դրան ի՞նչքան գումար են տալու, տալու են թե չեն տալու, այս խնդիրները, այս բազմաթիվ հարցերը։ Իշխանությունները ի՞նքան partz-banերից հետևություններ ունեն։ Այի տեսեք, այսօր Սերս Սարգսյանը գնացել է Եվրասիական տնտեսական միության համաժողովի Ղազախստան։ Երբ իրենք հրաժարվեցին Գալըստը։ Այո, Ղազախստան իրենք հրաժարվեցին Գալ պատերազմական այդ ցաներ իրավիճակում օկնելով ուժանտակելով Ադրբեջանին։ Դրանով իսկ փորձում էին Ադրբեջանին իրենց կողմնանել ու Եվրասիական տնտեսական միություն մտցնել։ Հրաշալի նարավորություններ պատասխան դրան պատասխան տալու։ Այն դեպքում, որ իսկապես Ղազախստանում քաղաքական իրավիճակը կայուն չի, ու վերջին 10 օրերին Ղազախստանում հանրահավաքներ են, բավականին լուրջ հանրահավաքներ։ Իհարկե, այդ հանրահավաքները հողի մասին օրենքի դեմ են, որը կազմակերպել էին այն այդ երիտասարդությունը, հասարակական կազմակերպությունները եւ այլ եւ այլ, բայց այդ երիտասարդական կազմակերպությունները ոչ այնքան հողի մասին օրենքի դեմ են, որովհետեւ այդ հողը չի սեփականաշնորվում, 25 տարով են տալիս իրենք այլ իրենք հոգնել են այդ նազարբայևյան այդ տարիքային այդ քմաճուց այդ մարտուկ քմաճուիկներից ու պահվածքից այսինքն գործող իշխանության դեմ բողոքներ են տեղի ունենում որը կարելի է գնահատել որպես քաղաքական անկայուն վիճակ եւ սերս Սարգսյանը պիտի դիմեր պարտավոր էր դիմելու ռուսաստանի նախագահին բելարուսի նախագահին որ արեք ղազախստանում տեղի ունեցող նաեւ ղազախստանի նախագահին որ արեք ղազախստանում տեղի ունեցող Եվրասիական միության գագաթաժողովը, քանի որ քաղաքական առումով ծանր իրավիճակ է Ղազախստանում, տեղափոխենք այլ երկիր, ոչ թե այնտեղ քաղ խանվի։ Հավատացեք, որ այս պարագան նաև շատ լավ կընթուրվեր ժողովրդավարական առումով արևմուտքի կողմից, որտեղ արևմուտքն էլ Ղազախստանի ժողովրդավարության մասին տեսակետներ ասում է։ Իսկ որ Սերս Սարկիսյանին այս օրվա դրությամբ արևմտյան աջակցությունը, ու արևմուտքի աճկում լավ Երևալը շատ շատ է պետք է, թակայն հայտ էդ հավանաբար ինքնն էլ լավրովի այցելությունից ու եսպատերազմից հետո հետևություններ արեց ու գնահատականներ գտի